جانی ماس اب ان دنیا کے لاپ کس گانی رہا جانی ماس Հայտարարություն բան չունեք, տեսած չկա։ Ասել եմ ես ժողովրդի հետ խոսում եմ, կարիք չունեմ ժողովրդի հետ խոսել։ Երբ ասեմ։ Որտեղ ասեմ։ ժողովուրդ ջան, զգում եք, չէ, ով է կառավարում այս երկիրը։ Ուրեմն ստախոսությունների շարքը մինչև այս ժամն էլ չի ընդհատվում։ Ասել էր, չէ, որևէ խնդիր լինի, կհավաքվենք հրապարակում, ես ձեզ կներկայացնեմ մանրակրկիտ մանրամասն, ու դուք կպատասխանեք, կամ դուք կասեք այո կամ ոչ։ Երևի մարդ չկա հրապարակում, հա՞։ Կամ էլ, կամ էլ նա մեզ մարդ չի համարում։ Մենք շատ խաղաղ, շատ հանգիստ, ես կասեմ ինչ ենք անելու։ Բայց վերջին անգամ եւս 15 րոպե կամ 10, միջև ժամը 8-ը զանգերը խփելը։ Մենք համբերությամբ կսպասենք կամ հրաժարականին կամ խորհրդակցության կերպը հրաժարվելու կերպը ապահովելու համար։ Մենք ապելություն չունենք, ժողովուրդ։ Մեր սերը մեր պետության հանդեպ ավելի մեծ պիտի լինի, քան այն մաղձը, որ կա այսօրվա կառավարիչի և կառավարիչների հանդեպ։ Մեր սերը պետության հանդեպ ավելին պիտի լինի, ժողովուրդ ջան։ Եվ մեր պահանջը հստակը, 100,000-ավոր մարդը էստեղ հավաքված, չգիտեմ որքան, երևի 100,000-ից էլ ավելի դեռ ձգվում են տարբեր ուղություններով։ Որքան տվյալ կա, մի հատ տվյալները ստուգեք։ Կապ չունի, թեկուզ մեկ հոգի։ Հիմա խնդրում եմ, իմիջայլոց ես ես մասին իրենց 4 տարի առաջ եմ ասել, երբ սկսեցին Արցախը
ամբողջությամբ այսպես կործանելուց հետո, երբ սկսեցին հանկարծ շատ հանգիստ խոսել այսպես կոչված այս տարածքների և անկլավների մասին չակերտավոր, ես այն ժամանակ եմ ասել, ասել եմ ճակատագրական սխալ եք գործելու ձեր քայլերը, սա նշանակում է, որ դուք կամ ձեր գործընկերները հայոց ստորացնելու վերջին մեխերն եք խփելու, կարիք չունեք, պետ չկա, խուսափեք, հրաժարվեք բոլոր այն պարտադրանքներից, որ գալիս է ձեզ հատկապես Տավուշյան սահմանը վերաձևելու իմաստով, որովհետև դա ամենաստրատեգիական մասն է մեր երկրի, և վերահսկողություն տալ այսպես միակողմանի առանց խաղաղության, զանգերը շուտ խփեցին, ասում է կկում պաստորեն ձմեռնել է կանչում, ուրեմն ամե, և դա 4 տարի առաջ եմ ասել, ժողովուրդ, 1 ամիս առաջ չեմ ասել, որ այս գործընթացը ձեր իշխանության համար, իշխանության, որովհետև այդ գործընթացը պետությունը վնասելու համար էր, և ձեր իշխանության համար լինելու է կործանարար, մի պարտադրեք մեզ բաներ, որոնք հազարապատիկ անգամ պիտի ստորացնեն մեզ, մի փորձեք, և այդպես քմահաճույքով, վերամբարձ, թելադրելով այնպես ինչպես ուզում է, որ դիմացը մարդ չի լինելու կանգնած, ինչ ուզենան կանեն, Արցախը հանձնեցինք, սահմանային խնդիրները արեցինք, Տավուշի խնդիրները լուծեցինք, հիմա գնանք Սյունիք, ոնց ուզեն կլուծենք, Ջերմուկում ինչ ուզեն կանենք, Վարդենիսում ինչպես ուզեն կվարվենք, Տիգրանաշենը խնդիր չի կզիջենք, այդպես էին մտածում ձեր մասին, ժողովուրդ, դուք հակառակը փաստեցիք այսօր, և դեռ վաղն էլ, մյուս օրն էլ, այն մյուս օրն էլ, ուրեմն վերջնաժամկետ, 15 րոպե կա այստեղ մոտավորապես, ժամը 8, և ժամը 8-ը լրանալուց ես կասեմ, թե ինչ ենք անելու, ժողովուրդ ջան։ Ասեմ, պետք է իրար վստահենք ուղակի, փող վստահությամբ, համգիստ, հանդարտ, սիրուն, գեղեցիկ, այնպես ինչպես եկել ասել ենք այստեղ, հազար ու մի ճանապարհներով, այդպես էլ հիմա է լինելու, այնպես որ մի քիչ էլ համբերեք, կտեսնենք։